Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ։ Այսօր ապրիլի 28-ն է, տեղական ժամանակով ժամը 3-ը Միացյալ Նահանգների, խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Ուրեմն, ես ուզում եմ անդրադառնամ մի անձնավորության, ով որ վերջերս է հայտնվել ափաշքարա բոլորի տեսադաշտում, էդի Տաշիրի թմից, Տաշիրի պաշտպանության նախարար Ոմն Արթուն, այսինքն Տաշիրի պաշտպանության նախարարի թեկնածու, ով որ հիմա կալանավորվել է ընտրակաշառք բաժանելու համար։ Էն թամադա բոզի տղեն ելնում հայտարարում, ասում է, եթե կլսեք ընտրակաշառք են բաժանեմ, ընձի զանգեք, ձայնային ուղարկեք, մենք հրապարակենք, ձեզի փող կտանք, ենք անենք, ենք անենք։ Բա մեկը չի ասում, ղախպի տղա, ամենամեծ ընտրակաշառք բաժանողը, հələ դաժե չգրանցված, քո սիրելի Տաշիրն է, ով սիստեմա ունի։ Հիմա անցնենք բուն թեմային։ Ուրեմն ինձ հետաքրքրում էր, ով է այս մարդը։ Ես 16 տարի, այն որ ասում է բանակում ոռ եմ տվել, ես այս մարդուն չեմ տեսել բանակում որպես ֆիգուրա։ Իսկ հիմա հանկարծ հայտնվել է ինչ-որ մի հատ Տաշիր, ու ասում է, էսի մեր պաշտպանության նախարարի թեկնածուն է, ինքն էլ հետախույզ, разведчик, блядь։ Մի խոսքով, մենք պարզեցինք ով ա սա, բանից պարզվում է, որ այս անձնավորությունը, ով անգամ քիթ ու բերան չունի, ոչ թե քիթ ու բերանից ինքը զրկվել է մարտական գործողությունների ժամանակ, ինչ-որ սնարյադա մոտը պայթե, ես ինչ արե, այլ մանկական հասակում խոզն ա կերել, խոզն ա բռնեցրել, դա համար քիթ ու բերան չունի, այսինքն մեկ, այսինքն իա այդ արտաքին տրավման կապ չունի իա զինվորական ծառայության հետ, իբր թե։ Երկրորդը, այո, մասնակցել է առաջի արցախյան պատերազմին եւ եղել է որպես դիպուկահար, սնայպեր։ Հետո մասնագիտացել է, դարել է Ղարաբաղյան իշխանությունների կիլլերը։ Այս անձնավորությունը սպանել է, ուրեմն, վանքի հրամանատար Յուրային, Յուրային, հրամանատար Յուրային։ Հիմա եթե ես մի բան սխալ եմ ասում, թող Ղարաբաղի ժողովուրդը հլեն ասեն, Վարդան Ղուկասյան, դու սխալ կասես։ Քանի որ այդ մարդը աստիճանաբար ձեռք է բերել բավականին մեծ հեղինակություն, սպանել է Ղարաբաղի իշխանությունների պահանջով, այսպես ասեմ, եւ հրամանով։ Դրանից հետո չի բավարարվել դրանով, սպանել է վանքի հրամանատար Յուրայի աներձագին, ապա եղբորը։ Ասիկ երկուս։ Երրորդ, էս նույն խոզը կերած բոզի տղեն, ինձ իրավունք են վերապահում այդպես անվանեմ, մարտի 1-ի հայտնի դեպքերի ժամանակ, այն որ ես հելա բացահայտ ցուցմունք տվեցի, որ Ղարաբաղից զորք ա բերվել, ու էդի բոլորն են տեսել, բայց դրա մասին բացահայտ խոսեց մենակ Վարդան Ղուկասյանը։ Մենակ Վարդան Ղուկասյանը հելավ ասեց, որ ՊԲ նույն զինվորական բեռնատար մեքենա ուներ երկու համար, մի հատ վրեն գրած էր ՊԲ, տակը խփած էր սև համար բանը, բայց իրականում ՊԲ էր, այսինքն պաշտպանական բանակ։ Ղարաբաղի, այսպես ասած, մարդասպանների հետ մեջ նաև եղել է այս բոզի տղեն, որպես դիպուկահար, եւ ակտիվ մասնակցել է մարտի 1-ի գործողություններին, գնդակահարելով խաղաղ ազգաբնակչությանը, այդ թվում նաև ոստիկանության աշխատողների։ Չի բացառում են հայտնի են կապիտանին Գյուլազը կամ են մեկին Գյուլազը, հենց այս բոզի տղեն լինի։ Եվ իր մատուցած գեղեցիկ ծառայությունների համար ստացել է վարկ, ուշադրություն, 120 միլիոն դրամ։ Եվ հետո այդ վարկը մարվել է, ջրվել է, ոչ թե մարվել է, ներողություն, ջրվել է, բանկը ներել է իրան, Ռոբերտ Քոչարյանս ներել է իրան։ Հիմա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ղեկավար Անդոյ վեկալ էս մարդու բանկային պատմությունը նայի, հələ մի հատ նայի, տես, էսի ճիշտ է, թե չէ։ Ստուգես ինֆորմացիան։ Տես, էս մարդը մարտի 1-ից հետո 120, ուրա, թիվը նորից նայեմ, 120 միլիոն դրամ ստացել է վարկ, թե ոչ, եթե ստացել է, օքեյ։ Հետո տես այդ վարկը ինչ ա եղել։ Էս մարդն ա մարել, հետո ջրվել ա, մարվել ա, ինչի համար ա տրվել։ Թե չէ հավարով ընտրակաշառք բաժանելու համար բռնել տարե փակել եք, որ ինչ, մարդու վրա ռեալ բանը կա, այսպես ասած, հանցագործության տարը։ Նիկոլն էլ մարտի 1-ի զոհերից էր, չէ՞, յան մտում անմեղ տեղը տարե փակել էին։ Աղախ տղա, ժողովուրդին գյուլողն ա եղել։ Դու չգիտես։ Պլյուս Տաշի Սամոն էլ 6 միլիոն դրամ ամիսը սրան փող ա տալը, ինչի համար ա տալը, չգիտեմ, տալը, ինքը գիտի, իա փող, բայց հետաքրքիրը ո՞րն է, որ ասիկ կբողոքե, ստեղ այնտեղ կնստե կբողոքե, կասե քզիբ կանտորը 6 միլիոն կուտա անձի, 6 միլիոն ինչ է, որ 6 միլիոն կտա, այսինքն հələ ավել ա ուզում։ Տղուն էլ Արցախյան պատերազմի ժամանակ թաքցրեց։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, մեր գլխին գալով իա առանց կրթություն ղախպի տղեքին բերել պաշտոնի նշանակելը։ Գոնե ինչ-որ մի հատ ուսումնարան ավարտած լիներ, հա, քույրական, կամ պրոֆտեղ ուսումնարան, կամ ֆիզկուլտ ուսումնարան, ինչ որ մի բան, առանց կրթություն, առանց այն հետախույզ, ինչ խեռից հետախույզ, կիլեր բոզի տղա ա։ Ինչ հետախույզ։ Էսա ձեր ընկեր Տաշի Սամոյի կադրերը, հասկանում եք, էսա։ Ինձ շատ հետաքրքիր է, Հայաստանի, դու բնականաբար Հայաստանը չունի ազգային անվտանգություն, եթե ունենար ազգային անվտանգություն, երկիր այս վիճակի մեջ չէր լինի, չէր լինի հիմա էլ հատայի, որ հիմա էլ պասպորտները պիտի փոխեն, Արարատ լեռը պիտի հանվի, չգիտեմ, պասպորտի գույնը փոխվի։ Ուզում եմ միանգամից այդ մեկտեղ էլ հայտարարել, սիրելի ժողովուրդ, ուրեմն ոչ մի պասպորտ էլ չի փոխվելու, մի շտապեք բանը պասպորտ փոխել, եթե իհարկե հերթը դրան կհասնի, որովհետև սրանց գնալուց անմիջապես հետո կապուտ անձնագրերը հետ են վերադառնալու, իսկ այն մարդիկ, ովքեր որ ստացել են այսպես կոչված, այդ հանկարծ կհասցնեն սրանք որևիցե մի կարմիր անձնագիր տալ վրին, որտեղ որ բացակայում է Արարատ լեռը, դա համարվելու է անվավեր։ Բայց դիք հիմա այնքան էլ կարևոր չէ, որովհետև սրանց այդպես ասած թուրիմացությունների չեմ էլ ուզում անդրադառնամ, մեկ էլ էլի հայտարարում են, Ադրբեջանը գերիներ հետ կու տա, որ Նիկոլի ռեյտինգը բարձրանա։ Այդ գերիները գերի ընկան Նիկոլի պատճառով։ Նիկոլը տարավ մատաղարեց 5000 հոգու, Նիկոլը տարավ գերեվարեց, Նիկոլը չէր թողում, որ որևիցե մեկը խոսար գերիներից։ Չէ, ասում եմ, մենք գերի չունենք, դա կվնասի հարաբերություններին, հենց այնտեղ վանքերն են You have 1 minute left. Չի հլում, ասում ես, բոզի տղեկը վանքեր են քանդում, ասում եմ, մենք չենք ուզում դիտողություն ունենք Ադրբեջանին, բայց Ադրբեջանը ամեն հարցում դիտողություն կենե, դրոշ մի վառեք, Արցախի դրոշս մի դրեք, են մի արեք, են մի արեք։ Կուզեմ ասել, որ այդ գերիների հետ վերադառնալը չի կարող ազդել Նիկոլ Փաշինյանի վարկանիշի բարձրացման վրա, որովհետև ինքն է այդ մարդկանց մատաղ արել։ Ինչևիցե, սա էի ուզում շատ կարճ համառօտակետ ասեի, եթերում էր Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Իմացեք, ով է Տաշիրի պաշտպանության նախարարի կանդիդատը։ Այսքանը։ Հաջողություն։